Արմեն Միրոյան, նախ իսկապես փաթեթը, որ ներկայացվել է, համակարծիքի մեջ ստեղ թե պարոն Բաղդասյանի, թե պարոն Մելքումյանի արտահայտած մտածությունների հետ, ախ պետք է իսկապես տարանջատել, որպեսզի ըստ էության քննարկվի եւ չպետք է արդեն օրակարգում գտնվող նախագիծը նորից եւս մեկ անգամ այստեղ գտնվի։ Դուք հիշում եք, որ մենք էլ ունենք այդպիսի նախաձեռնություն, կարծեք թե այստեղ իրացրել եք այդ նորմը մեր պայմանավորվածության համաձայն, ինչը կարծում եմ գնահատելի է։ Բայց հիմա հարցերս։ Կարտալով փաթեթը սահմանամերձ բնակավայրերի մասով տպավորություն ստեղծվեց, որ ընդհանրապես հետևողականություն չկա կառավարության գործողություններում։ Ասեմ ինչու։ Ձեզ հավանաբար հայտնի է, որ Հայաստանի Հանրապետությունում գործում է երկու օրենք՝ սահմանամերձ տարածաշրջանների մասին 2001 թվականի և սահմանամերձ տարածաշրջանների համալիր ծրագիրը հաստատելու մասին, որտեղ տրված են բազմաթիվ գործողություններ, այդ թվում նաև հարկային արտոնությունների մեխանիզմ, որ այդ տարածաշրջանների զարգացումը պետք է ուղեկցվի նաև հարկային արտոնություններով, նպատակ ունենալով ստեղծել աշխատատեղեր, բարելավել ենթակառուցվածքներ եւ այլ եւ այլ։ Եվ այս օրենքում սահմանամերձ տարածաշրջանների զարգացման մասին, տարածաշրջանների մասին ասում է, որ դա պետական բյուջեի մաս պետք է կազմի եւ պետք է ներկայացվի բյուջեի հետ միասին։ Հիմա դուք կտրել եք այդ ամեն ինչից, բերել եք փաթեթ, լավ եք արել։ Արդյոք կարող եք ներկայացնել տեղեկանք, թե այս օրենքներով ինչ է արվել, ինչ բացեր կան եւ ինչ է պետք իրականացնել։ Եվ ձեր գնահատականը, որ դուք տալիս եք 2.5 միլիարդ, ես սկզբում 25 միլիարդ լսեցի, 2.5 միլիարդ, եթե 2.5 միլիարդը լավ կլինի, մի հատ բացված կտակ, թե այս ուղղությունների ոնց է դա ստացվում։ Երկրորդը, քանի բնակավայրի մասին է խոսքը գնում։ Ի վերջո, եթե ես չեմ սխալվում, 6 խմբակցությունների համատեղ նախաձեռնության պայծերը դեռևս կենտրոնանում էին սահմանապահ բնակավայրերի վրա, այսինքն այն բնակավայրերի, որոնք որ ուղիղ նշանառությամբ ադրբեջանական թիրախավորման տակ են։ Առաջին հետ մասերով ենք մենք պատրաստ շատ լուրջ աջակցություն ցուցաբերել եւ թե ներդրումային, թե պաշտպանական եւ այլն։ Բայց այս նախագծից այդպես էլ չի երևում, թե ինչի մասն է խոսքը գնում, որ բնակավայրերի։ Երրորդ, նախագծում կարծեք թե պակասում է նաև, օրինակ, հաստատագրված վճարների մասին օրենքն փոփոխության նախագիծը, որը նույնպես գործունեության առանձին տեսակներով հարկման համակարգ է նախատեսում եւ քիչ չեն լինի այն դեպքերը, երբ որ այդ նույն համայնքներում կարող են գործունեություն ծավալել։ Արդյոք դա դուք մտածել եք, թե բաց թողում է, որ ներկայացված չէ փաթեթում։ Շնորհակալություն, պարոն Մինասյան։ Իհարկե, նախագծերի փաթեթի ներկայացման ձևաչափը եւ քննարկման առաջնահերթությունը դա բյուջեի հետ փաթեթի մաս կազմի թե ոչ, կարծում եմ չի նշեմացնում այն գաղափարը, որը որ այս նախագծերի ներկայացման հիմքում դրված է եւ ես որևէ հակասություն համենայն դեպս բյուջեի հետ փաթեթի հետ կապելու առումով չեմ տեսնում։ Իհարկե միգուցե ավելի ցանկալի կլիներ դա ներկայացվել բյուջեի հետ փաթեթի հետ մեկտեղ, մասնավորապես հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ ինքը որոշակի եկամտային ազդեցություն ունի։ 2.5 միլիարդ գնահատականը դա այն տնտեսավորող սուբյեկտների գրանցված արդեն եւ գործնություն իրականացնող տնտեսավորող սուբյեկտների հաշվարկով է, որոնք այսօր փաստացի իրականացնում են այնտեղ տնտեսական գործնություն։ Իհարկե այստեղ հիմնական մաս են կազմում առևտուրը, ծառայությունների ոլորտը եւ որոշակի մանր արտադրություններ, այս պահին բախվածությունը այդպեսին է, դրանց հանրագումարը կազմում է 2.5 միլիարդ, 25 միլիարդը, որ դուք լսեցիք, դա վերաբերվում է ավելացված արժեքի հարկի հաշվանցման մեխանիզմի ազդեցությանը, երբ որ մենք անցում ենք կատարում առանց վճարումների հաշվանցումներ կատարելու։ Բնակավայրերի մասով մենք հաշվարկը կատարել ենք նախնական 20-ից մինչև 47 միջակայքում, այսինքն այդ միջակայքում ընտրված բնակավայրերն են։ Իհարկե միգուցե մենք ավելի շատ դիտասևեռվել ենք որպես սահմանամերձ տարածաշրջանների մասով արտոնությունների կիրառմանը, բայց օրենքը փաստացի չի բացառում, որպեսզի մենք ուշադրություն դարձնենք անհրաժեշտության դեպքում քննարկենք նաև այն տարածաշրջանները կամ այն գյուղերը, որտեղ իրականում անհրաժեշտ է արտոնության կիրառությունը, բայց այնուամենայնիվ դրանք սահմանապահ չեն հանդիսանում, սահմանամերձ լինելով սահմանապահ չեն հանդիսանում ըստ էության, այդպեսի բնորոշման մասին, բայց այնուամենայնիվ մենք հանգում ենք դարձյալ չափանիշների սահմանմանը, կարծում եմ, որ չափանիշների շրջանակները մենք սահմանելուց հետո կարող ենք արդեն քննարկել, թե հատկապես ո՞ր ուղղվածությամբ պետք է գնանք առաջ։
Ինչ վերաբերում է հաստատագրված վճարներին, պարոն Մինասյան, այսօր մենք ունենք արդեն ընդամենը 2 ոլորտ, որոնք որ հարկում են հաստատագրված վճարները, որովհետև մենք բոլոր ոլորտները տեղաշարժել ենք արտոնագրային վճարի դաշտ. Վերջին մեծ խումբը դա վիճակախաղերի և խաղային բիզնեսի հարկումն էր, որը հաստատագրված վճարից դուրս եկավ և տեղափոխվել է պետական տուրքի դաշտ. Այդտեղ մենք ունենք ընդհանրապես 2 տիպի գործունեություն. ավտոգազալսման կայանների գործունեություն և միկրոավտոբուսների ուղևորափոխադրումների մասին է խոսքը. Այդ 2 գործունեության տեսակներն էլ մեր կողմից ուսումնասիրված համայնքներում բացակայում են պարզապես, դրա համար մենք օրենքում դա չենք ներառել. Այսինքն հաստատության ոչ թե բաստողում է, այլ ուղղակի այնպեսի գործունեություն, որը փաստացի գործունեություն չունի, մենք օրենքում չենք նախատեսել այդպեսի ձևական դրույթ, որպեսզի նրանք էլ ազատվեն այդ գործունեությունից. Արձագանքի համար Արծվիկ Մինասյան։ Պարոն Երեմյան, նախ, եթե այս պահին չկան, դա չի նշանակում, որ չպետք է տալ այդ արտոնությունը, հակառակ, պետք է տալ արտոնություն, որպեսզի հետագայում այդ գործունեությունն էլ իրացվի, ինչ վերաբերում է ընդհանուր փաթեթի գնահատականի, եթե ես չեմ սխալվում, Նիկոլ Փաշինյանի նախագծի մերժման ժամանակ կառավարությունը փաստարկեց, որ ինքը հանդես է գալիս ավելի համակլիր համակողմանի նախաձեռնությունով, բայց սա, հավատացեք, այդ համալիրը չի, սա միայն դեռևս խոսում է հարկային որոշակի արտոնությունների մասին, մենք ավելի, եթե համալիրի մասն ենք խոսում, 2 մայր օրենքներ կան, այնտեղ ընդ որում նաև նշված է, որ կառավարությունը պետք է նաև հանդես գա տեղեկատվությամբ, ծրագիրը ինչ է արվել, ինչ պակաս բան կա, այդ համայնքներում ինչ խնդիրներ դեռևս լուծված չեն և ինչ մեխանիզմներով է պետք լուծել։ Հիմա հավատացեք, այս որ դուք ներկայացնում եք, սա ոչ միայն կտրտված է, այլ նաև ամբողջական մոտեցումը չի և այն ինչ որ նաև 6 խմբակցություններ նախաձեռնել են, կարծում եմ, այս քննարկումների ընթացքում պետք է բացահայտենք շատ բաներ։ Նախաձեռնությունը գնահատելի է, բայց ամբողջական չէ։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, հաստատագրված վճարների հետ կապված առաջարկության հետ կապված չեմ կարող չհամաձայնվել, եթե կլինի առաջարկություն, մենք պատրաստական ենք նաև ներառելու այդ հատվածը, չնայած համոզված ենք առավել քան, որ այս ոլորտը եւս ըստ էության տեղափոխվելու արտոնագրային վճարի դաշտ եւ նամանավան տեսային գործունեություն չկա, բայց այնուամենայնիվ չենք ուզում բացառենք եւ կարող է արտոնություն նախատեսելով այնուամենայնիվ այդպիսի գործունեություն իրականացվի։ Եթե կլինեն առաջարկություններ, առաջինից երկրորդ ընթացումը կա ժամանակահատվածում, մենք պատրաստական ենք քննարկել եւ ներառել։ Ինչ վերաբերում է համալիր արտոնություններին, ապա ես կարծում եմ, որ եթե մենք նայում ենք արտոնությունների շրջանակների հետ կապված, ոչ թե այն անձանց շրջանակների հետ կապված, ոնց որ պետք է տա ոնց նկատմամբ պետք է տարածվի արտոնությունը, այս նախաձեռնությունը անդրադառնում է տնտեսական գործունեության առնչվող մի շարք հարկատեսակների, մինչդեռ եթե ես չեմ սխալվում, պարոն Փաշինյանի առաջարկությունը վերաբերվում էր միայն հողի հատի և գույքահատի արտոնություններին, եթե ես չեմ սխալվում, որտեղ ես անձամբ չեմ ծանոթացել ճիշտ է նախաձեռնությանը, բայց այնուամենայնիվ, եթե կլինեն առաջարկություններ մասնավորապես այդ նախագծում ներառված դրույթների վերաբերյալ, պատրաստական ենք կրկին քննարկելու։ Համալիրության տեսանկյունից տնտեսական գործունեության առնչությամբ է համալիր ըստ էության նշված, որովհետև խոսքը վերաբերվում է ոչ միայն հողի հատի գույքահատի, ոչ թե հողի հատի և գույքահատի արտոնություններին, այլ ավելացված արժեքի հատի, շահութահատի, եկամտային հատի, արտոնագրային վճարների գծով արտոնություններին, որոնք առնչվում են տնտեսական գործունեությանը, ոչ թե այնտեղ բնակվող քաղաքացիներին։ Շնորհակալություն։